Գարդանային ջերմ ու բարի տրամադրության ողջունում ենք բոլոր արցախցիներին, Արցախի բոլոր քաղաքների, գյուղերի, մեր հավատարիմ հեռուստադիտողներին։ Տաղավարում ձեզ ընկերակցում Անի Մանգասարյանը եւ Հունան Թադևոսյանը։ Բարև բարեկամներ, հանրայինի ուղիղ եթերում ողջույն Արցախ նախագիծն է օրվա ապրիլի 18-ի թողարկմամբ։ Հաճելի երեկո ենք մաղթում։ 1858 թվականի այսօրը ծնվել է հայ գրող դրամատուրգ Ալեքսանդր Շիրվանզադեն։ Մեծերի բնորոշմամբ Շիրվանզադեն ուժված էր կերպավորման և տիպականացման մեծ տաղանդով հասարակական կյանքն ամբողջությամբ պատկերելու ձիրքով։ Նա մեծ հոգեբան էր։ Մարդու համար ծնդից ու մահից ավելի կարևոր ոչինչ չկա, ծնվելիս նա ոչինչ չգիտեր, մեռնելիս նա ամեն ինչ գիտի, ասել է Շիրվանզադեն։ Այս տարի լրանում է մեծանուն գրողի ծննդյան 159-ամյակը։ Շիրվանզադայի ստեղծագործությունների հիման վրա նկարահանվել են Նամուս, Չարվոքի, Պատվի համար, Քաոս կինոնկարները։ Բնությունը Շիրվանզադային բացառիկ գեղեցկության հետ միասին օժտել էր և բացառիկ կենսասեր ոգով, ասել է Ստեփան Զորյանը, ու նրան նայելիս թվում էր իսկապես, թե այդ գեղեցկության տեր տղամարդն ուրիշ կերպ չէր կարող լինել, քան կենսասեր, և առաջին բանն իրոք, որ աչքի էր ընկնում մեր վիպասանի բնավորության մեջ, նրա կենսասիրություններ, բուրըն անհոգ կենսասիրությունը, որով մեծապես ստոգորված են և նրա երկերը։ Կյանքով լեցուն նա սիրում էր կյանքն իր ամբողջությամբ, իր բոլոր արտահայտություններով։ Շարունակելով եթերը նշենք, որ ապրիլի 18-ը նշանավորվում է նաև որպես հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օր, որը հրճակվեց 1983 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր անսամբլեայի կողմից։ Օրվա խորհուրդը կայանում է նրանում, որ եւս մեկ անգամ ուշադրության հրավիրելով հուշարձանների պահպանությանը, բարձրացվի մարդկության իրազեկությունը, մշակութային ժառանգության, նրանց խոցելիության վերաբերյալ և անհրաժեշտ ջանքեր գործադրվի հուշարձանների պաշտպանության և պահպանման համար։ Արցախ աշխարհը հարուստ է հինավուրց եկեղեցիներով և խաչքարերով, պատմամշակութային կոթողներով, թանգարաններով և այլ տեսարժան վայրերով։ Ինչպես են պահպանվում մեր հուշարձանները և արդյոք հավուր պատշաճի է ներկայացվում աշխարհին, այս թեմայով կզրուցենք մեր հյուրի հետ։ Իսկ հիմա հակիրճ անդրադառնանք մեր գործընկերների պատրաստած տեսանյութերին ու նրանց հյուրերին։ Լուսինե Խաչատրյանը Շուշիի ջում կանդրադառնա 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին Շուշիում տարածված արհեսների բազմազանությանը։ Առողջությունը էջը կներկացնի Սոֆի Իվանիդիսը, թեման կինեզոթերապիան է։ Մայրաքաղաքի Էջում Նարեն կլուսաբանի մարտի 22-ին հայտարարված սանմակրման և կանաչապատման միամսյակի աշխատանքների ընթացքը։ Փոքրիկների մասին մայրիկների համար էջը կներկայացնի Արևիկ Դանելյանը, թեման ժամանակակից տեխնոլոգիական նորությունների ներթափանցումն է մեր երեխաների առօրյան։ Իդեպ Արևիկն այսօր կաշխատի նաև հարց մասնագետին բաժնում, իսկ թե ինչ թեմայով կլինի զրույցը մասնագետի հետ, մեր գործընկերուհին կներկայացնի հենց այս պահին։ Ողջույն Արև։ Բարև ձեզ։ Ողջունում եմ նաև մեր բոլոր հեռուստադիտողներին։ Հարց մասնագետին բաժնում, այո, այսօր ես եմ աշխատելու, իմ հյուրը բժիշկ օրթոդոնտ Լիլի Խաչատրյանն է լինելու, խոսելու ենք մանկական ատամնաբուժությունից։ Եթե ունեք հարցեր, ապա այս պահից սկսած կարող եք զանգահարել 94-35-22 հեռախոսահամարով։ Հիշեցնեմ, հարցերն ընդունում ենք մինչև ժամը 19-ը, իսկ մենք կհանդիպենք 19:10-ին։ Այսքանը։ Շնորհակալություն Արևիկ, բարեկամներ, ակնկալում ենք ձեր ակտիվ մասնակցությունը, միացեք մեզ 94-35-22 հեռախոսահամարի միջոցով և ուղիղ եթերում ստացեք ձեզ ուզող հարցերի պատասխանները։ Իսկ մեր փոքրիկ հեռուստադիտողներին հիշեցնենք, որ այսօր էլ կլինի Մուշմուշիկ ժամանցային ծրագիրը։ Օր լրատվականի հիմնական թողարկումը ժամը 20-ին է, հանրայինը եթերը կեզրափակի Լիանա Ադամյանի հեղինակած, մենք հաղորդաշարով։ Իդեպ Լիանան այսօր զրուցելու է Հայաստան Հմայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանի հետ։ Իսկ հիմա առաջարկում ենք դիտել Շուշի էջը, քիչ հետո կմիանանք ձեզ։ Մնացեք հանրայինի հետ։ Բարև Շուշի ծրագրի հավատարիմ հեռուստադիտողներ։ Շուշի քաղաքը միշտ էլ հետաքրքիր է եղել իր բնակիչներով, հատկապես տարբեր արհեսների տեր մարդկանցով, որոնք իրենց աշխատանքով ու ստեղծագործական մտքով յուրովի մի նոր վառ երանգ է մտցրել մշակութային քաղաքի գունապատկերին։ Երևի արդեն կռահեցիք, որ այսօրվա մեր անդրադարձը Բերդաքաղաքի արհեստագործական անցյալին է վերաբերում։ Պայմանականորեն ես Շուշի արհեսների հետ ուսումնասիրման պատմությունը տանում եմ նախա քրիստոնեական ժամանակաշրջանը, որովհետև հնագիտական պեղումների արդյունքները, որոնք այսօր մենք ցուցադրում ենք Շուշի պատմության թանգարանում, մեզ վկայում են, որ արդեն սկսած մեր թվարկությունից առաջ 12-ից 10-րդ դարերից
Շուշին որպես բնակավար եւ ամրոց գույցն ունեցել։ Հայտնաբերված նյութերը խոսում են այն մասին, որ տարածքի բնակչությունը լավ տիրապետել է խեցեգործության արվեստին։ Տարածքի բնակչությունը եղել է զինագործ, որտեղ զենքի որոշակի տեսակներն ենք մենք հայտնաբերել, որոնք տեղական արտադրության են, եւ անշուշտ տարածքի բնակչությունը նաև հիանալի տիրապետել է մետաղագործության մյուս ճյուղերին։ Մենք ունենք նաև պերճանքի առարկաներ, որոնք թե տեղական և թե դրսի ծագում ունեն, որը վկայում է այն մասին, որ տեղի արհեստավորների պատրաստած ապրանքները ոչ միայն յուրացվել են այստեղ, այլ նաև արտահանվել են ուրիշ երկրներ։ Մենք ունենք 12-13-րդ դարերի 7 խաչքարեր Շուշիի շրջակայքում, և այդ 7 խաչքարերը հասկանալի է, որ քարտաշներ են դրանց վրա աշխատել և անշուշտ էլի քարհատներ են աշխատել, խոսում է այն մասին, որ այդ արհեստը չի դադարել և շարունակել է իր գոյությունը։ Հայոց նշանավոր քաղաք Շուշին ժամանակին եղել է Անդրկովկասի և տնտեսական և մշակութային և իհարկե արհեստագործական կարևորագույն կենտրոններից մեկը։ Սակայն այս քաղաքի արհեստագործական պատմության մասին ավելի հստակ տվյալներ ունենք հենց այն ժամանակաշրջանից, երբ այս բնակավայրը ստացավ քաղաքի կառքավիճակ 1847 թվականից։ 18-րդ դարում մենք արդեն սղնախների պայքարի ժամանակաշրջանում տեսնում ենք, որ նորից սկսվում է ամրոցաշինական աշխատանքներ Ավան հայրապետի Սախարյանի կողմից, և դա էլի համապատասխան արհեստավորներ պետք էր գցել դրան, իսկ սխնախական պայքարի ժամանակաշրջանում ապստամները օգտագործել են տարաբնույթ զինատեսակներ, որոնք հենց տեղում վերանորոգվել են, ասենք հրացանների համար փամփուշտներ են պատրաստել, վառոդ են պատրաստել, դա խոսում է այն մասին, որ տարածաշրջանում համապատասխան արհեստներն էլ զարգացել են, որտեղ Շուշիի, ասենք հյուսիսարևմտյան մասում գտնվող մի տարածք կոչվում է Բարութխանա։ Սա խոսում է այն մասին, որ տոհմական վառոդ պատրաստողները ապրել են հենց այդ թաղամասում, դրա համար թաղամասը այդ անվանումը ստացել է։ Նոր քաղաք կառուցելը նրա համար նորանոր կապեր հաստատելը խանության մոտավոր ու հեռավոր շրջաների հետ Ղարաբաղի խանության նոր կենտրոնի առաջ դնում էին նորանոր խնդիրներ։ Այս բոլորը պետք է կատարվեր արհեստավորների ձեռքերով։ Իսկ Շուշիի հիմնադրման սկզբնական շրջանում բնակչության արհեստավորական մասան գլխավորապես պետք է զբաղված լիներ հենց կառուցողական աշխատանքներով։ Ղարաբաղի խանության ժամանակաշրջանում Շուշիի բնակչության մի մասը կազմում էին արհեստավորները։ Նրանց վրա է դրված հենց կառուցողական աշխատանքների մի մասը։ Նրանք պետք է պալատներ ու բերդեր կառուցեին, շենքեր, եկեղեցիներ, մզկիթներ եւ այլն։ Ուստի բնական է, որ այս աշխատանքները հենց իրականացում են արհեստավորների ձեռքերով։ Իսկ ժամանակի ընթացքում, երբ ավելացավ քաղաքի բնակչությունը, բնականաբար պետք է ավելանային նաև բնակչության պահանջները եւ ավելանային նաև արհեստները, ինչպիսիք են կոշկակարներ, դերձակներ, կաշեգործներ, գլխարկագործներ, ոսկերիչներ, պղնձագործներ եւ այլն։ Քաղաքում բնակություն հաստատած արհեստավորությունը Շուշիում ունեցավ աշխատանքի մեծ պահանջ և անհրաժեշտ չինանյութեր՝ բերդերը կառուցելու, պարիսպներով շրջապատելու և հոյակապ պատեր բարձրացնելու, շնորհիվ այն կրաքարի, որից կազմված է Շուշիի սարահարթը, որը հիմք էր ծառայում կիր ստանալու համար, իսկ անհրաժեշտ փայտանյութերը կարելի էր ստանալ շրջակա անտառներից։ Վերջերս վաղ քրիստոնեական գերեզմանոց, որ մենք հայտնաբերել ենք Շուշիի հարավարևելյան մասում, որը թվագրվում է 5-9-րդ դարերով, այդ վաղ քրիստոնեական գերեզմանոցի մոտ գոյություն ունի մի դղյակ, որը նախնական թվագրվում էր 17-րդ դարով, սակայն գերեզմանոցի հայտնաբերումը մեզ թույլ տվեց, որպեսզի դղյակի կառուցման տարեթիվը տանենք և տեղավորենք հենց վաղ քրիստոնեական ժամանակաշրջանում, այդտեղից էլ կատարենք մեր հետևությունը, այսինքն տարածքի բնակչությունը եղել է շինարար, և դղյակ կառուցողը իհարկե պետք է նաև ճարտարապետական որոշակի պատկերացումներ ունենա, ինչպիսին է լինելու դղյակը, իր աշտարակներով, իր ամրոցապատով, իր խանդակներով և այլն, այս ամենը տարբեր արհեստների մասին է խոսում, և այդ արհեստները զարգացած են եղել Շուշիի մեջ, դատելով ուրեմն ամրոցի պատի կառուցման տեխնիկայից, քանի որ օգտագործվել է
գիրը որպես ուրեմն շինանյութ տեղի բնակչությունը արդեն կարողացել է նաև ստանալ գիր, որը էլի խոսում է համապատասխան արհեստի զարգացման մասին արդեն վաղ քրիստոնեության ժամանակաշրջանում։ Հատկապես 19-րդ դարում Շուշիում արհեստները զարգանում են ինչպես տեղացի, այնպես էլ եկվոր վարպետների շնորհիվ։ Այդ մասին ակնարկների են հանդիպում նաև Լեոյի աշխատությունների մեջ։ Այսպես ինչպես նշում է Լեոն, եկվորների մեջ կային օրինակ ղազանչիներ, այսինքն կացաներ պատրաստող պղնձագործներ, որոնք եկել էին Շահկերտից, և ինչպես Լեոն է նշում, նշանավոր էին իրենց ընդունակություններով։ Կային ագուլիսիցներ, այսինքն նրանք, ովքեր գաղթել էին ագուլիսից, այն վայրից, որը հին ջուղայից հետո ամենախոշոր առևտրական համայնքն է ներկայացնում։ Նաև մեղրեցիներ, որոնք նույնպես հայտնի են իրենց արհեստներով ու վաճառականությամբ։ Շուշի արհեստավորների մասին ակնարկների են հանդիպում նաև Ռաֆու Խամսայի մելիքությունները աշխատության մեջ։ Իր աշխատության մեջ մենք հանդիպում ենք մի պատմության, ոսկերիչ մելքումի մասին, որը առասպելական պայքար է մղում Ղարաբաղի խաների տիրապետության մեջ և որի մասին ասված է, որ նա շուշեցի էր։ Այդ ժամանակաշրջանն է, որ Շուշիի որոշակի թաղամասերում մենք տեսնում ենք այս կամ այն թաղամասին կպցված այս կամ այն արհեստի անունը։ Ասենք խոսում են, որ դարբինների թաղ, ասում են ղումլուղի թաղ, ասենք ավազը այդտեղից էին արդյունահանում, խոսում են քարտաշների թաղ և այլ։ Պատկերացնել, թե ինչպիսի արհեստներով է զբաղվել Շուշիի բնակչությունը այդ ժամանակաշրջանում, մեզ օժանդակում եք 19-րդ դարի 50-ական թվականների մեր ձեռքի տակ գտնվող արհեստավորների պրոֆեսիոնալ կազմի ցուցակը և արհեստներով զբաղվողների քանակը։ Ցուցակի մեջ դժվար է մատնանշել մի արհեստ, որը գոյություն չունենար Շուշիում։ Ըստ այդ ցուցակի 1852 թվականին քաղաքն ունեցել է 481 արհեստավոր, որոնցից 7-ը ատաղծագործներ, 42-ը հյուսներ, 38-ը որմնադիրներ, 27-ը դարբիններ, 7-ը կաշեգործներ, 52-ը դերձակներ, 28-ը գդակագործներ, 7-ը թամբատակ պատրաստողներ, 20-ը փականագործներ, 19-ը պայտառներ, 13-ը պղնձագործներ և կլայեկներ, 24-ը արծաթագործներ, 2-ը ժամագործներ, 44-ը թամբագործներ, 40-ը մաշկարարներ, 12-ը թաղեգործներ, 25-ը սափրիչներ, 15-ը ներկարարներ, 21-ը հացթուխներ, 12-ը շուկաների խոհարարներ, 6-ը հրուշակագործներ։ Ցարական իշխանության տարածումը տարածաշրջանում, հատկապես ուրեմն արևելյան Հայաստանի միջնաբերդ հանդիսացող Շուշիի տարածքը մտցնելը ցարական կայսրության մեջ նպաստում է արհեստների և առևտրի լուրջ զարգացմանը տարածաշրջանում։ Թե ինչպիսի ներքին կազմակերպություն է ունեցել Շուշիի արհեստավորությունը Ղարաբաղի խաների տիրապետության ժամանակ, դժվար է հաստատ ասել, բայց պետք է ենթադրել, որ արհեստավորների այն համքարական կազմակերպությունը, որը եղել է Շուշիում ցարական կառավարության ժամանակ, մոտավորապես նույն պատկերն է ունեցել, ինչ որ Ղարաբաղի խանության օրերին։ 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին Շուշին նույնպես աչքի էր ընկնում արհեստների մեծ բազմազանությամբ։ Այդ ժամանակաշրջանում քաղաքի մոտ 570 արհեստանոցներում արտադրվում էին համաշխարհային ճանաչում ստացած Ղարաբաղյան մետաքս և գորգեր, ոսկերչական զարդեր և այլ ճոխության առարկաներ։ Շուշիի մետաքսաթելը, բազմապիսի գործվածքը, արծաթյա, ոսկյա և փայտյա եզակի իրերը, մեծարժեք գորգերն ու զանազան կենցաղային առարկաները շրջում էին աշխարհի շատ շուկաներում՝ արևմտյան Եվրոպայում, Ռուսաստանում, արևելքի երկրներում և ուրիշ վայրերում։ Շուշին գավառի հետ միասին արտադրում էր Անդրկովկասի մետաքսաթելի 1/6 մասը։ Հովսեփ Յուսբաշյանը, ով 1902 թվականին ծնվել է Շուշիում և ստիպված լքել է քաղաքը 1920 թվականի ողբերգալի իրադարձությունների արդյունքում, հետագայում իր հայրենի քաղաքի մասին հուշեր է գրել։ Այդ անտիպ հուշերից ցանկանում եմ վեճ բերել մի հատված, որը վերաբերում է Շուշիի հին արհեստավորներին։ Մեդանի անկյունում Անդրի Ապոր գլխարկի արհեստանոցն էր, որը տատիս հեռավոր բարեկամն էր։ Նա անպիտան գլխարկներ էր կարում, բայց լավ շրջում էր մի կողմը մյուսի, ու դրա համար Շուշիում նրան կոչում էին «Շլապկա պրանող Անդրի»։ Անդրիի արհեստանոցի կողքին մի փալանչի արհեստանոց էր։ Նրա արհեստանոցի վրա ռուսերեն գրված էր «Ազիացկի պարտնոյ»։ Այս հուշերը կարդալով գալիս ենք այն եզրակացության, որ 20-րդ դարի սկզբին Շուշիի Մեյդանի հրապարակում կային մի շարք արհեստագործական կրպակներ։ Լինելով ուրեմն 19-րդ դարի կեսերին Անդրկովկասի խոշորագույն 4-րդ քաղաքը, Շուշին այդ կարգավիճակը կարողացավ պահել չնայած մինչև 19-րդ դարի վերջը, սակայն տնտեսական տեսակետից
ինք արդեն սկսեց հետ ընգնել։ Շուշին արդեն իր ձերքի բաց էր թողել տարանցիկ առևտրի այն ուղին, որը նա պահում էր ուրեմն Ռուսաստան, Շուշի, Նախիջևան, Թուրքիա, Իրան այս գծի վրա։ 1905 թվականի ընթարումը առաջին լուրջ վնասը հասցրեց Շուշին, ես չեմ ասում իհարկե վառված շուրջ 500 տների մասին, այլ ցավով պիտի նշենք, որ շուրջ 350 արհեստանոց խանութներ վառվեցին։ 1920 թվականի մարտի 22-ին մուսավաթական ադրբեջանի զորքերն ու Նուրի Փաշայի թուրքական դիվիզիան փաստորեն մտան Շուշի և կոտորածի ենթարկեցին հայ բնակչությանը։ Մեծ վնաս կրեց փաստորեն հայոց քաղաք ոչ միայն բնակչության տեսակետից, այլ նաև վերջնականապես ոչնչացվեց մշակութային, արհեստավորական և առևտրական կենտրոնը։ Շուշի քաղաքը պահպանել է իր առևտրարդյունաբերական, կրթամշակութային ու արհեստագործական բնույթը մինչև 1920 թվականը և կշարունակեր այդ ամենը, եթե չլինեին 1920 թվականի մարտյան ողբերգությունները։ Այսօր այդ իրադարձություններից շուրջ մեկ դարի անց, չնայած Շուշիին որոշ արհեստների տեսակներ արդեն ոչնչացել են, սակայն այստեղ արհեստները դեռևս հարգի են։ Իսկ թե ինչ արհեստներ է մնացել Շուշիին և որոնք են առավել տարածված, կխոսենք մեր հաջորդ հանդիպմանը մեկ շաբաթ անց։ Մինչ նոր հանդիպում։ Արցախի հանրային հեռուստատեսությունը շարունակում է իր աշխատանքը, դուք դիտում եք ողջույն Արցախ նախագիծը, մենք աշխատում ենք ուղիղ ռեժիմում և բարեկամներ հիշեցնեմ, որ այսօր հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օրն է։ Այդ առիթով մենք տեղավար ենք հրավիրել Արցախի հանրապետության կառավարության առընթեր զբոսաշրջության վարչության հուշարձաների պահպանության և ուսումնասիրման բաժնի պետ մշակույթի վաստակավոր գործիչ Սլավա Սարգսյանին, ով նաև հուշարձաների մասին պատմող գրքերի հեղինակ է։ Ողջույն, պարոն Սարգսյան։ Բարի երեկո, պարոն Սարգսյան, շնորհակալություն ենք հրավերը ընդունելու համար և միանգամից սկսենք հարցազրույցը, քանի որ ժամանակը շատ սուղ է, իսկ մեզ հետաքրքրող հարցերը բազմաբնույթ են։ Տասնյակ գրքերի հեղինակ եք և որոնք մեծամասնամբ վերաբերում են հենց հուշարձաններին, ինչպես մտահղացաք ձեր գրքերը։ Ճիշտ ասած, երբ որ ես տեղափոխվեցի այստեղ, ես աշխատում ինչ այդ Երևանում, եւ ընդհանրապես ես ցանկություն եմ ունեցել միշտ էլ, որպեսզի ինչ-որ ձևով նպաստեմ մեր պետականության Արցախի ճանաչման, պետականության կայացման գործին։ Դրա համար էլ ես անմիջապես դերնամուխ եղա MMC բնագավառի, որը երբևէ չի ուսումնասիրվել, իհարկե դա չի մտնում իմ պարտականությունների մեջ, անմիջական պարտականությունների մեջ, որովհետև մեր պետականության միջոցով հուշարձանների պահպանությունն է, սա ուսումնասիրություն է։ Բայց թե անկախ դրանից իմ հանգստյան օրերին ինչ-որ ժամանակի հետ կապված տարբեր առիթներով և այլն, ես ուսումնասիրել եմ տեղում հետ հուշարձանները և մոտ դա տևել է 20-25 տարի ժամանակ, մինչև ես որ ավարտին եմ հասցրել, մասնարապես Արցախ տարածքի, պատմական Արցախը նաև ներառյալ, հուշարձանների, կներեք, ամրոցների ուսումնասիրություն։ Այսինքն ես փաստորեն ամրոցները ուսումնասիրել ավարտին եմ հասցրել, իհարկե հյուսիսային Արցախի հատվածը դա աղբյուրագիտական թեկում ես տեղերում չեմ եղել, այլ աղբյուրների, այլ նյութերի հիման վրա, բայց մյուս բոլոր ամրոցները, ընդհանրապես թվով 105 ամրոց, ես ուսումնասիրել եմ տեղում, լուսանակարել, կատարել եմ ներքին չափագրումներ, այնուհետև տեղում առանձին դիտարկումներ, հետազոտություններ, հետո դրանք համադրել եմ աղբյուրագիտական նյութերի հետ միասին հետ և ստեղծել եմ այդ պատմությունը։ Այսինքն այսօր վիճակում կա մի աշխատություն, որը կոչվում է Արցախի ամրոցները, որը ծավալով եզակի է, շուրջ, ոչ թե շուրջ, ընդհանրապես որոշ ավելացումներ կարող են լինել պակ և այլն, դեռևս այսօրվա դրությամբ A4 ֆորմատի 910 էջի սահմաններում, որը հիմա իմ մոտ ասադրված։ Այսինքն ձեր ասածով, որ դուք ասեցիք, որ կարող այսպիսի գրքի հետ կապված հարց լինի, ես վերջեցի ասեցի բերեմ, որպեսզի տեսնեն որոշ մեր հեռուստատեսողները, որ կա մի մեծ հարելի աշխատանք կատարած աշխատություն, որը էջադրված առայժմ ժամանակավոր սևսիպտակ տարբերակով պատրաստի վիճակում է և մնում է միայն տպագրել։ Իսկ տպագրությունը բավականին թանկարժե, դրանով մինչև հիմա դա չի արվել։ Մանավանդ որ սա պետք է գունավոր լինի։ Ես այդ թումնեմ մասնագետները Երևանում և այլն, կան գիտխորհրդով անցած։ Ֆինանսավորման աղբյուր չկա, որևէ տեղ։ Մեր մոտ իրավիճակը այնպիսին է, որ
հեղինակը, որ կարող է 20 տարի չարչարվել գրել, ինքն է կարծես թե պարտավոր հովանավոր գտնել։ Այսինքն, բայց չէ որ սա ազգային պետական նշանակության աշխատանք է, դա միայն ինձ չպետք է հոգա, ես չպիտի հոգամ միայն դրա տպագրության գործում։ Օրինակ մասնագետների ցուցումներով, ասասներով, ամսասների համաձայն, ասել եմ, որ սա պետք է տպագրվի մի քանի լեզվով, որտեղ սա նվիրված է, առնչվում է Արցախի ռազմապաշտպանական համակարգին։ Մեկ։ Երկրորդ, այստեղ կան ամսի նյութեր, որոնք ընդհանրապես չեք տեսնի Արցախի պատմության մեջ, այդում նաև Հայաստանի Հանրապետության հաջորդի պատմության մեջ։ Կան միշտ բերդեր, որոնք նշանակելի դեր են խաղացել, արաբական աղբյուրներում մի քանից հիշատակվում է, բայց մեր աղբյուրներում դա չկա։ Այսինքն նորություններ կան այստեղ, եւ հետո սա ունի նաև կարևոր նշանակություն, նաև մեր պետականության կայացման հետագա գործում, եւ ես գտնում եմ, որ ինչ որ ես արել եմ, որևէ նպատակներ շահդիտական չեմ ունեցել, ես ցանկացել եմ կատարել մի ամսի աշխատանք, որ մինչ հիմա ոչ ոք այդ մասին ոչ գրել է, ոչ ոք չի կատարել։ Հուսանք, պարոն Սարգսյան, որ առաջիկայում անպայման կտպագրվի եւ հասանելի կլինի բոլորին։ Կան նաեւ մեկ ուրիշ, Եմ մի քանի լեզուներով։ Չէ, դա մեկ ուրիշ ավելի կարևոր։ Ասենք Արցախի բնակավայրերը։ Իհարկե դա մի քիչ ծավալը փոքր է, դա մի քանի հազար աղբյուրներ կան այդտեղ, դա ամսի մի եզակի գործ է, որ պետք է օր առաջ տպագրվի, այն էլ մի քանի լեզվով նույնպես, որտեղ այնտեղ ցուցաբանություններ են ներկայացում, այս կամ բնակավայրի ծագումը ոնց է եղել։ Այսօր Ադրբեջանի նախագահը մի երկու շաբաթ առաջ հայտարարեց, որ բոլոր տեղանունները Հայաստան, Ղարաբաղ լրիվ ադրբեջանական է, ուր է Հայաստանը այստեղ։ Իսկ այնտեղ բացատրվում է այդ գրքի մեջ, այսինքն սա պետք է մենք կատարենք գոնե հակակառուցական գործունեություն այդ բնակավարում, բայց ինչպես կատարենք այդ հաստարակ գործ ասած, ինչ որ մեծ գումարներ չի ծախսվում, պահանջվում։ Օրինակ ասեմ, թե ինչպիսի աղավաղումներ են կատարել ադրբեջանցիների կողմից, որ ասում են, որ սա իրենցն է։ Օրինակ պալը քարաժարն է, Բերդիուրը անվանում է քարաժար, պալը դարձել է փոլ, փոլն էլ իրենք դարձել են փոլադլու, այդ փաստերը կա։ Կամ մենք էլ աղավաղումը չի կատարել, ազգություն չի ճանաչում, մենք էլ ենք աղավաղումներ կատարել։ Օրինակ վերցրել են քարի գեղը, քարի կեղ, քարի կախա, քարի գահա հիմա կոչում, այսինքն քարի գեղը, այսինքն քարաշենը, հիմա դարձում է հիմա դարձել է քարե գահ, ինչ գահի մասին է խոսքը ստեղ։ Կամ մենք վերցրել ենք, օրինակ իամ ասում ենք Ծիծեռնավանքը, ասում ենք Ծիծեռի ցարը Պետրոս Սարաքյալի, Ծիծեռնակի պաշտամունք, բայց դա այդպես չի, ապնելու համար բացատրված է։ Մեզ մոտ երել նաև ՍՑ հնչյունապողություն, Սիսար պետք է լինի, ասես Սիսարնավակ, Սիսար տարածաշրջանի այդ տարածքի հոգևոր առաջնորդարան պետք է բացատրել։ Մի խոսքով, եթե հարցեր են, դուք կասեք, ես կբացատրեմ։ Պարոն Սարգսյան, քանի որ այսօր հենց հուշարձանների մասին է օրը եւ օրվա խորհուրդը, ուզում ենք հենց դրա մասին խոսել հիմնականում։ Ունեք հետաքրքիր ուսումնասիրություններ, ինչ է ձեզ հաջողվել բացահայտել։ Ինչ որ ես ընդհանրապես այսպես եմ աշտանքի ոճը, եթե ինչ որ բան չպետք է բացահայտվի, ես դրանով չեմ զբաղվում։ Օրինակ այս ամեն ինչ որ ես ցույց տվեցի, սա այդ բոլորը արդեն բացահայտվել է, որը եթե դուք ճանոթանաք, կտեսնեք, որ նորություններ են այստեղ հիմա հիմնականում։ Այդ ումն է տեղանունների հետ կապած, որ ասեցի, բնակավայրերի այլևալ տեղանունների ծագումը, դրանց հետագա զարգացման, աղավաղումները եւ այլն։ Այսօր խոսում են, որ մի այսօր գիտխորհրդի մի առիթով մեր հաշվետվությունների հետ կապած ներկայացնողից մեկը ներկայացրեց, որ այսօրվա աղբյուրը, որ հիմա աղբյուրի մոտ Իջևանատուն է եղել պատմական, որը հիշատակում է բազմիցս, դրանք համարեցին որպես մսկիթ։ Ինչ ես չեմ ուզում խորանալ, որ աղբյուրներով եւ այլն, որ դա մսկիթ չի, ես միամի փաստ կարող եմ ասել, եթե 1832 թվականի տվյալներով այդ տարածաշրջանում ընդամենը 2-3 գյուղ է, որ գյուղի բնակավայրի կարգավիճակ ուներ, եւ բոլոր այդ ու մեծ շրջակա գյուղեր, բոլորն էլ տեղ քոչորական էին, դերևս գյուղ որպես գյուղեր չեն ձևավորվել, ո՞նց կարող է չձևավորած տեղամասում մսկիթ լինի։ Ո՞նց կարող է աղբյուրի մոտ, անմիջապես աղբյուրի մոտ, ջրի մոտ մսկիթ լինի։ Ո՞նց կարող է, երբ որ այնտեղ ճանապարհներ են անցել, ազգագրագիններ են, այնտեղ իջևանատել են ռուսական աղբյուրներ կազմում որպես դարպաս, իսկ խորհրդային ժամանակներում քաղաքական իհարկե նկատառումներով վերցնեն մի հատ բան անեն, վերաձևեն, թուրքերի կողմից եմ ես ասում, ադրբեջանցիների, եւ համարեն մսկիթ։
Դա այդպես չի։ Այո, օրինակը վերջերս Ադրբեջանում մեծ աղմուկ բարձրացրին Շուշիի վերիմսկիտի վերանորոգման հետ կապված աշխատանքների մասին։ Ինչ հետ է կապված այդ ադրբեջանական զարանցանքները, իհարկե զարանցանքներ են դրանք, այն ամեն ինչ որ առնչվում է Արցախի հետ, նրանք փորձում են ցանկեր բան եւ այսպես ցանկեր են կազմում եւ այլն, փորձում են ցույց տալ, որ դերևս մենք հավակնում ենք, սա մեր տարածքն է եւ այլն, այսինքն փորձում են այսպես ասել, բայց իրենք չեն տեսնում, որ ասում է, իրենց առազները չեն ուզում տեսած լինեն, նկատած լինեն, դա դեպքում ինչքան հուշարձաններ են քանդել Նախճեվանում, որ հիմա գոյություն ունի հյուսիսային Արցախում եւ այլն, այսինքն նրանք փորձում են դրանով ցույց տալ, որ մենք ենք առաջում դա դերը, մենք իրավունք ունենք եւ այլն։ Իսկ եթե մսկիթը բարձրական ծագում ունի, մսկիթը իհարկե շարունակելու, մսկիթը եթե բարձրական ծագում ունի, որ իրոք այդպես է, եւ բնականաբար նորոգման աշխատանքներն էլ, չափագրման աշխատանքները պիտի իրականացվեն Պարսկաստանի մասնագետները, մեր հարևան բարի երկրի մասնագետները, ինչպես որ իրականում կատարում են։ Այնպես որ ստեղ քաղաքական նպատակ նկատառումներ մենք ունենք ստեղ, մեր մոտ խտրականություն չի դրվում, ես կարող եմ դա 100%-ով ձեզ ասել, որ չի դրվում մահմեդական հուշարձաններ, քրիստոնեական, հայկական եւ այլն։ Մեզ մոտ այնքան հուշարձաններ կա դերևս հայկական, որ ավելի անմխիթար վիճակում են գտնում, քան այդ մսկիթը։ Դե մենք հավատարիմ մեր ազգային կրոնին եւ բարեկամասեր հարևանասեր ժողովուրդ ենք։ Պարոն Սարգսյան, ուսումնասիրությունները արդեն նշեցիք ամրոցների մասով։ Իսկ ամրոցներ, հուշարձաններ առհասարակ Արցախում քանի տոկոսն է ուսումնասիրված։ Պետք է ասենք, որ ներկայիս դրությամբ ընդհանրապես ընդունված է ասել, որովհետեւ դեռևս հաշվառման կայման աշխատանքներ չեն ավարտվել, կա շուրջ 10,000 հուշարձան։ 10,000, նայես թե ինչպես ենք մենք հաշվառում, եթե լինի նշանակություն։ 10,000 հուշարձանից 5,000-ը այսօրվա դրությամբ հաշվառված վկայագրված է։ 5,000 հուշարձանը փաստորեն հետազոտված է, բայց ասել, որ ուսումնասիրված է, դրանք տարբեր բաներ են։ Առայժմս ոչ, բայց ես իմ դիտարկումների հիմնամարա կարող եմ ասել, որ այդ հուշարձաների, այդ 5,000 հուշարձանների գոնե դրա 10%-ը ուսումնասիրված է։ Եվ հիմա էլ ընդանում են ուսումնասիրման աշտակները։ Ուսումնասիրման աշտակները այնպես չի, որ միանգամից մի հարվածով ուսումնասիրես։ Ես ասեցի, որ սա այդքան ուսումնասիրել համար 20-25 տարի է տևել մոտորապես։ Նույնը վերաբերում մյուսներին։ Որպեսզի ես այդ կարողանամ այդ աշտակները իրականացնել, ես մենակ 2 տարի աղբյուրագիտական նյութեր եմ Երևանի գրադարաններից հավաքել եւ այդ պապկաներով, թղթապանակներով եկել ստեղ, որպեսզի ես այլևս ժամանակ չունենամ գնամ ընդ ես ցույց կերել ստեղ։ Մի խոսքով, այդպես է եղել, այսինքն ընդհանուր առմամբ 5,000 հուշարձանը փաստորեն հետազոտված է, բայց լիաժեք ուսումնասիրություն ես չեմ կարող ասել, նույնիսկ վանքերի հետ կապված։ Օրինակ մի օրինակ ես բերեմ, դա դիվանքից ուսումնասիրված է, բան չեմ ասել, դա դիվանքից ենկո մի եկել, մի վանական համալիր կա, մի կիլոմետր, չէ գիտեմ եղել եք այնտեղ թե ոչ, այդ համալիրը դերևս ամբողջությամբ մեծ համալիր է, պատմական արխիվում հիշատակվում է որպես ցրտաջերի անապատ, որի մասին որևէ մեկը դերևս չի դատարկել, որտեղ ասում են, չեն կարող գտնենք։ Ես եկել եմ հայ եզրակության, որ դա ցրտաջերի անապատն է, նշանավոր անապատն է ցրտաջերի, ոչ թե ցուրտ իմաստով ջերի։ Ուրեմն դրա համար պետք է, դրա համար իմաստով պետք է գալիս տուգաբանություն, բացատրություն։ Ցուրտաջուրը, ցորը, ցարը, դա գետն է, ցար գետն է, պարզվում է, որ մինչև Վաղուղասի հատվածը թարթար գետը, դրտու գետը, գրելա ցար անունը։ Մի էսպիսի ցարի վերաբերյալ ազար նահանգեր նաև, ցարը 13-րդ դար, մինչ այդ նու տարբեր անվանումներ են ստացել, Վայկունիք ցար եւ այլն։ Ցարը դա ոչ թե ցար իմաստն է եւ այլն, այլ սար իմաստն է, ծծը ինչնապահություն եղել բարձր ընդեղից ազար։ Այսօր եթե մենք ասում ենք մի կամուրջ կա այն ցարգետ ձորի մոտ, մի կամուրջ կա, ասում ենք, որ դա ցրտի հետ կապված մի անվանում են ասում, բայց դա այդպես չի, սոյոգ բուլախ իբր թե, բայց դա արմատը ծառն է, այո, ծառն է, սար, սարի մաս ծարտի անունից է, մինչև օրինակի համար ձեր հակարակա վերթում, որտեղ դուք մոտավորապես ձեր հարևան գյուղում, այսինքն չափայի տարածքում մի խաչքար կա, որ ներկայացված է, ծառն էլ հիշատակվում է,
Այսինքն մինչև այս հատվածը, մինչև հաթերքի հատվածը այդ գետը կոչվել է նաև ծառ։ Հիմա Շահումյանի շրջանում կա ծառ գյուղ, ծառանունով գյուղ, իդեպ հրաշալի բնություն ունի ծառը եւ բարձրադիր գոտում է գտնվում։ Շահումյանի շրջանը իրականում այստեղ չի գտնվում։ Նոր Շահումյանի մասին։ Նոր Շահումյան, հա, Նոր Շահումյանի կարող եք դից պայմանականորեն ասել էլի, բայց։ Պարոն Սարգսյան, իսկ Արցախում ամենաքիչը ինչն է ուսումնասիրված, իհարկե խոսքը ճարտարապետական հուշարձանների մասին։ Ես ասեցի, որ որոշ բանական առանձին համալիրներ դերևս ամբողջությամբ ուսումնասիրված չեն, մեկ առանձին հուշարձաններ, բայց հիմնականում նաև ճարտարապետականի մեջ են մտնում, նաև կարող ենք ասել հնագիտական եւ ճարտարապետական մեջ են մտնում նաև ամրոցները։ Դրանք փաստորեն ուսումնասիրված չէին, բայց այսօրվա վիճակում ուսումնասիրված են, բայց քանի որ չի տպագրվել, մենք ասում ենք դերևս չի ուսումնասիրվել, այսինքն դերևս պիտի հրապարակի վրա, որ դուք կարդաք, հետո ասեք ուսումնասիրված արդեն։ Փաստորեն այս կարմիր գրքի կազմի մեջ շատ հետաքրքիր մեր երկրի կարմիր գիրքն է փաստորեն։ Հա, թիմի երկու կարմիր գիրքը կա։ Հա, մեկն էլ կա, մյուս կարևոր տպագրված չի, Արցախի ազգատոհմերի վերաբերյալ գիրքը։ Դա շատ կարևոր է, այսինքն եթե դուք ներգրավեցնեք մի հատ անվանում, պապի, ձեր պապի անունը ասեք, ես կարող եմ ասել հիմքից ելնելով, թե դուք ձեր ապու պապը որտեղից է եւ որ դարի, այսինքն մոտորապես 1750-ական թվականից սկսեմ ներգրավեցնել։ Դա էլ հնարավոր, այսինքն եւ բացատրեմ, թե որտեղից եք եկել, որ գյուղից եք եկել, տեղափոխվել ստեղ եւ այլն։ Օրինակ հիմա ես մի ազգատոհմ որոշեցի, մեր գյուղում հետո ազգատոհմը որոշել համար ես հասա տող հետաքրիր ինձ համար։ Մի քանի գերեզմաններ մաքրելով հասա տող, տողից սաման անցավ Պարսկաստան, նույնիսկ Պարսկաստանով հետ եկավ։ Այդ ամբողջ պրոցեսը մինչև 1828-ի։ Եվ որն իրատարությունն է գտել 1832 թվականի կամերալ ցուցակագրության այդ նյութերում, որտեղ ներկայացված են այդ մարդու անունները, հետո տարիքը եւ այլն, որը շատ կարեւոր է, այսինքն հիմքը գտնում ենք, հետո գերեզմանների արտանգություններով այդպես գալիս։ Հարցերը կարգավորում։ Պարոն Սարգսյան, Արցախը զբոսաշրջային երկիր է եւ տարեկան մենք մեծ թվով զբոսաշրջիկներ ենք ընդունում այստեղ։ Զբոսաշրջիկներին որ վայրերն են ավելի շատ հետաքրքրում՝ Գանձասարից, Շուշիից եւ Ամարասից բացի։ Ճիշտ ասած, ես դրա զբոսաշրջության մասնագետը չեմ, բայց քանի որ այդ հարցը տվել է, մոտավորապես իմացածով ես ինչպես հերակա, ասենք, կարող եմ ասել, որ այո, զբոսաշրջիկներն այցելում հիմնականում Ռուսաստանից, Պարսկաստանից, Ֆրանսիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից նույնականում այցելում են, եւ նրանք տարբեր, ու Չինաստանից նույնիսկ գալիս են։ Նրանք փաստորեն տարբեր նպատակներ ունեն, տարբեր մարդիկ, եթե զարգացած երկրներից են նրանք այցելում, իմ կարծիքով, նրանց հետաքրում է մեր մշակույթը, մեր ապրելակերպը, ինչպես է իրավիճակը եւ այլն։ Բայց եթե միջին զարգացած երկրներից են այստեղ այցելում, կարելի ասել մի քիչ այլ նպատակներ են հետապնդում, ինչ չեմ ուզում տանալ խորը։ Եվ կարծես տարեցտարի աճում է այցելուների թիվը։ Տարեցտարի աճում է, իհարկե տարեցտարի աճում է, բայց ես չէի իմ կարծիքով, եթե ինձանից լիներ, օրինակի համար, ես զբոսաշրջիկ չէի համարի բոլոր նրանց, ովքեր Ղարաբաղցիներ են, ասենք գնում են ապրում Ռուսաստան, նորից հետ են գալիս։ Այսինքն զբոսաշրջիկ ասելու ես նկատի ունեմ օտարազգի։ Կարևորը դա է, մեր ունեմ մի դեկտրիկ իմ եղբայր եկավ ստեղ։ Նա իմ զբոսաշրջիկ է, թե ոչ։ Իհարկե զբոսաշրջիկ չի։ Բայց դե կարող է դիտվի որպես զբոսաշրջիկ, որովհետև երկար ժամանակ չի եղել, հիմա եկել է մարդը հայրենիք։ Խոսենք նաև հուշարձանների նորոգման եւ տեսարժան վայրերի բարեկարգման աշխատանքների մասին։ Բարեկարգման աշտանքները տարեստարի հնարավորությունների սահմանում իրականացվում են, մաքման աշտանքներ են կատարվում, այդ գործը հիմա էլ աշճանաբար կատարվում է։ Վերակամը հետ կապված նույնպես ներկայիս սուղ պայմաններում, ես այդպես կասեի, նույնպես իրականացվում են այսօր ասկյանի բերդի, եթե դուք տեսաք, այնտեղ իրագործ աշտանքները կատարվում են գտչավանքում, եւ վերջապես շտով կսվի նաեւ մզգիթի նորոգման աշտանքները, իմ ներկայումս այնտեղ դե կատարվում են մաքման աշտակներ, պեղման մաքման աշտակներ, զորաբար յուրաքանչյուր հուշարձան վերանորոգմանը կամ վերականգնմանը նախորդում են նման կարգի աշտակները։ Եվ դա էլ իրականում ինչպես հիմա
կատարվում է։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, իսկապես ասելիքը շատ-շատ է, խոսելու թեման բավական հետաքրքիր է, համոզված եմ նաև մեր հեռուստադիտողների համար, բայց բարեկամներ, այսքան ենք նախատեսել այսօրվա համար եւ հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրը Արցախի Հանրապետության կառավարության առընթեր զբոսաշրջության վարչության հուշարձաների պահպանության ուսումնասիրման բաժնի պետ պարոն Սլավա Սարգսյանն էր։ Մի դիտողություն ես կարող եմ ասել, որ ներկայումս մենք գտնում ենք էկոնոմիկայի նախարարության կազմում, էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության վարչության հուշարձաների պահպանության ուսումնասիրման եւ վերականգնման բաժնի պետ։ Շատ երկար է, մենք կարճ տարբերակն ենք ընտրել։ Կառավարական առընթեր չենք էլի հետո։ Մենք կարճ տարբերակ ունենք։ Շնորհակալություն հայտնելով նաև մեր գործընկեր Pink Rose ծաղկի սրահին, որ այս գեղեցիկ գարնանային ծաղկաբույլով գեղեցիկ, այո, առանձնահատուկ երանգ հաղորդեց մեր հաղորդմանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, եթերը շարունակում է առողջություն Edge-ը։ Իսկ մենք կհանդիպենք 5 շաբթի, մնացեք հաղորդությամբ։ Բարև բարեկամներ, կինեզոթերապիան, որը հունարեն կինեզո շարժում բառից է, այսօր հասու է արցախցիներին, կա մասնագետ, ով իր գիտելիքներն է գիրառում նորաբաց ֆիզիոթերապևտիկ բաժանմունքում։ Կինեզոթերապիան նշանակում է կինեզ շարժում, թերապիա բուժում։ Կինեզոթերապիան դա մի շարք բուժման մեթոդների համակարգ է, որի հիմքում ընկած է բուժում շարժումների միջոցով, եւ ապացուցված է, որ նման բուժումը շատ արդյունավետ է, քանի որ շատ հիվանդությունների դեպքում շարժումների վերականգնումը հնարավոր է միայն շարժումների միջոցով։ Իրականում դա հենաշարժիչ համակարգի առողջացումն է, շարժումների, մեխանոթերապիայի, բուժական մերսման եւ ամենակարևորը մանուալ թերապիայի միջոցով։ Մեր մկանները օժտված են հատուկ ունակությամբ եւ մկանային համակարգը միակն է մարդու օրգանիզմում, որը գործում է գիտակցությամբ։ Ազդելով մկանային համակարգի վրա, մենք ինքնակառավարման մեխանիզմներ ենք հաղորդում օրգանիզմին, իսկ օրգանիզմի վրա ազդելու համար օգտագործվում է ուժի վերապատրաստման մեթոդներ ու միջոցներ։ Յուրաքանչյուր օրգան կապված է հատուկ մկանով, եւ նրանց խախտումը օրգանիզմում նկատվում է մկանային թուլությամբ, քայլվածքի փոփոխությամբ, դեմքի արտահայտությամբ եւ այլն։ Եվ այդպես հիվանդությունը ազդում է մկանային տոնուսի վրա, բայց կա նաև հակառակ ազդեցությունը՝ խթանելով մկանը, որը ազդանշում է հիվանդության մասին, կարելի է այն բուժել։ Հիվանդները մոտ ողնաշարի խնդիրները առաջանում են նրանից, որ նրանք չեն կարողանում ճիշտ նստել, կանգնել, քայլել, եւ կյանքի ընթացքում մկանները դառնում են թորշոմած ուժի բացակայության պատճառով, որի հետևանքով հյուսվածքները քայքայվում են, իսկ ողնաշարը դեֆորմացվում, որի հետևանքով առաջանում է օսոխանդրոզ, միջվողային դիսկերի ճողվածքներ, ռադիկուլիտ եւ այլն։ Կինեզոթերապիայի մեթոդների միջոցով կարելի է բուժել հետեւյալ հիվանդությունները՝ ողնաշարի քրոնիկական հիվանդություններ, օսոխանդրոզ, միջվողային դիսկերի ճողվածքներ եւ այլն, երեխաների եւ մեծահասակների կեցվածքի շեղումներ, տարբեր էթալոգիա, սկալիոզներ, մկանային համակարգի հետ վնասվածքային եւ հետվիրահատական ատրոֆիաներ, հոդերի հետ վնասվածքային եւ հետվիրահատական կոնտրակտուրաներ եւ հղիության ընթացքում առաջացած ողնաշարի խնդիրները։ Կինեզոթերապիայի մեթոդների միջոցով վերականգնում ենք ողնաշարի մկանային կորսետի 3 շերտերը, բարելավում է արյան շրջանառությունը, կարգավորում է սիրտ-անոթային համակարգի աշխատանքը։ Առաջին հայացքից հեշտ թվացող մերսումը մարդիկ փորձում են ինքնուրույն կիրառել, չմտածելով, որ կարող են մեծ վնաս հասցնել դիմացինին, քանի որ մերսումը յուրահատուկ գիտություն է եւ միայն կարող է այն կիրառել մասնագետը։ Կինեզոթերապիայի մեթոդներից կուզենայի առանձնացնել ամենակարևորը՝ մանուալ թերապիան, որը հայտնի է դեռ Հիպոկրատի ժամանակներից։ Այն ժամանակ դա կոչվում էր ռախիոթերապիա։ Մանուալ թերապիան դա ձերքային բուժման հնարքների համակարգ է, երբ ողնաշարում կա պաշարում, որը սահմանափակում է շարժումները եւ ցավի պատճառ է հանդիսանում, օգտագործում ենք մանուալ թերապիայի մեթոդները, որի շնորհիվ բարելավում է արյան շրջանառությունը մկանում, ինչի շնորհիվ էլ կարգավորվում է հյուսվածքների նյութափոխանակությունը, սնուցումը կարգավորվում է մկանային տոնուսը։ Մանուալ թերապիան օգտագործում ենք օսոխանդրոզների, ռադիկուլիտների, սկալիոզների ժամանակ։ Մեր այս հիվանդը ունի օսոխանդրոզ, եւ հիմա կկատարենք մանուալ թերապիայի որոշ մեթոդներ։
նույնը կիրառվում է աջ կողմից։ Նույնը կատարում ենք պարանոցային շրջանում։ Հիմա կկատարենք մանուալ թերապիան կրծքային շրջանում։ Խորշունչ, մանուալ թերապիան պետք է իրականացվի միայն ու միայն մասնագետի անմիջական մասնակցությամբ։ Ինչու է մտահոգվում, որովհետև անձամբ եմ տեսել, թե մեզանից շատերը ինչպես են փորձում առավել ևս պարանոցի հատվածում ինքնուրույն շարժումներ իրականացնել։ Վտանգավորությունը մեծ է և հնարավոր է անցանկալի տեղի ունենա։ Մանուալ թերապիայի մեթոդները չօգտագործել տայն պայմանները, որովհետև դուք կարող եք ոչ թե բուժել հիվանդին, այլ հակառակը՝ վնասել հիվանդին և ինչ որ հիվանդություն ստանա։ Այդ պետք է կատարվի միայն մասնագետի հոսկողության տակ։ Երևի մեզանից շատերն են հիշում մեր տատիկների ժամանակներից եկող մի մեթոդի մասին, երբ տնային պայմաններում հատուկ տարաների միջոցով նրանք պայքարում էին մրսածության դեմ։ Մեթոդն այս այսօր էլ արդի բժշկության մեջ կիրառելի է և կոչվում է վակուումային ներսում։ Այս հիվանդը միջև մանուալ թերապիան մեր մոտ ստացել է վակուումային ներսում, որը շատ օգտակար է օսոխանդրոզի ժամանակ, բարելավում է արյան շրջանառությունը։ Մենք ստեղծում ենք վակուումային միջավայր, որի շնորհիվ բարելավում է արյան շրջանառությունը և կարող ենք օգտագործել տարբեր հատվածներում արյան շրջանառությունը լավացնելու համար։ Շուրջ 3 ամիս մեջքի հատվածում ցավեր ունեի։ Դիմեցի կինոթերապևտի, նշանակեց մասաժն է։ Եվ ես դրանից շատ լավ եմ զգում։ 3 օրվա ընթացքում իմ մոտ փոփոխություն կար։ Ես շատ վատ էի, բայց 3 օրից հետո ինձ շատ թեթև եմ զգացել։ 7-րդ օրն է, մանուալ թերապիա եւ վակում ենք անում եւ արդյունքը իմոց շատ լավ է։ Ինքնուրույն տանը երբեք չեմ փորձել, վստահել եմ բժշկին եւ արդյունքը տեսել եմ։ Ամեն հիվանդություն ունի իր շարժումը, այսինքն սկալիոզի ժամանակ կատարում ենք ուրիշ շարժումներ, օսոխանդրոզների ժամանակ կատարում ենք ուրիշ շարժումներ, այսինքն օսոխանդրոզների ժամանակ հիմնականում կատարում ենք ձգումներ, շարժումներ, որ ունի ձգումային արդյունք։ Գրիժաների ժամանակ կատարում ենք ուրիշ շարժումներ, տարբեր կոմպլեքսներ ենք իրարում։ Մերսումը կատարում ենք էտապներով, այսինքն սկզբից շփում, տորորում, ճմլում, հարվածային, այդ էտապները պետք է պահպանվի։ Եթե չպահպանեն այս էտապները, հիվանդը ոչ մի արդյունք չի ստանա, այլ հակառակը կարող ավելի վատանա։ Մեր մոտ տարածված է, այսինքն թա ոչ մասնագետները սկսում են զբաղվելը եւ դա շատ վտանգավոր է արդեն։ Ինչպես մասնագետը հավաստիացրեց, մեր սումն իր մեջ մի քանի փուլեր է ներառում եւ նրանցից մեկի թերացման դեպքում գուցե եւ արդյունքը գուհացնող չլինի։ Ուրեմն մեր սումն իրականացնենք միայն ու միայն մասնագետի հսկողության ներքո եւ հեռու մնանք ինքնակամ իրենց մեր սող ներկայացնողներից։ Առողջ ապրենք։